Եվրոպայի մշակութային վերակենդանացումը դարեր առաջ ծնեց նոր արվեստ, տնտեսություն, հասարակարգ։ Այդ երևույթը Ջորջը Վազարին անվանեց վերածնունդ։ Ռենեսանսի բնորոշ հատկանիշներն էին հին մշակութային ժառանգությունը վերականգնելը, նոր շունչ հաղորդելը։ Ծագելով Իտալիայում, վերածնունդը հենց այդ երկրում ստացավ ավարտուն և դասական տեսք, բայց այն չէր լինի մնայուն արժեք, եթե ամփոփվեր իր տարածքում ու ժամանակաշրջանում։ Նոր հազարամյա կիշեմին մասնավոր այցով Երևան ժամանեց իտալացի Ռինալդո Գասպարինին։ Քաղաքապետի հետ հին Երևանի նախկին Աստաֆյան փողոցով ճեմելիս նկատել էր Երևան հյուրանոցի շենքը։ Իսկ և իսկ իտալացու ֆիրմայի բաններ։ Հնի մեջ նորը արարելու հոյակ ապառիթ։ Շենքը պատմամշակութային էր, բայց բարձիթողի վիճակում։ 1999 թվականի մարտին 550 միլիոն դրամ վճարելով արժեթղթերի պետական փաթեթի դիմաց, Ռենկո ընկերությունը դարձավ հյուրանոցի 100%-անոց տերը։ Ռենկո Հոլդինգ հիմնադրել է Ռինալդո Գասպարինին 1979 թվականին Իտալիայի Պեզարո քաղաքում։ Ի սկզբանե ծառայություններ է մատուցում գազ և յուղ արդյունաբերող ֆիրմաներին։ Ներկապահին հոլդինգը ընդգրկում է արդյունաբերական, ենթակառուցվածքային, ծառայությունների, գիտահետազոտական և տարածքների գնահատման բաժինները։ Ռենկո ընկերության տարբեր երկրներում ծավալած գործունեության ընդհանրացնող հատկանիշը չափազանց բարձր որակն է, որակ, որը երևում է ցանկացած աշխատանքում և մատուցած ծառայություններում, ինչպիսին են օրինակ մեր հյուրանոցներում մատուցած բարձրորակ ծառայությունները, հենց որակը, հետաքրքիր լուծումները և մեր ծառայությունները սպառողներին և գնորդների բարձր պահանջներին ընդառաջ գնալու հատկությունն է Ռենկո ընկերության հաջողությունների բանալին, հատկանիշներ, որոնց շնորհիվ մեր ընկերությունը տարբերվում է մյուս նմանատիպ ընկերություններից։ Երևան հյուրանոցը վերականգնվեց շատ կարճ ժամանակահատվածում, բայց ոչ որակի հաշվին։ Ռենկոն տարերքի մեջ էր, լայն հնարավորություն էր ստեղծվել հերթական տեղում կիրառելու հարազատ տեխնոլոգիաները։ Ըստ Ռենկոյի դրանք են արագություն, աշխատանքի համապատասխանեցում տեղի պայմաններին, տեղական նյութերի օգտագործում։ Չնայած նորամուծությունները շատ էին, բայց ամբողջ քաղաքը խոսում էր հատկապես նոր տիպի ձմեռային այգու մասին։ Reale è quello che si cerca sempre nella costruzione di utilizzare nel posto in cui costruisci. Իրականում մենք միշտ փորձում ենք շինարարության մեջ օգտագործել այն, ինչ առանգել են մեզ մեր նախնիները։ Փորձում ենք պահպանել որակը և ճարտարապետական սկզբունքները։ Այդ պարագայում պետք է նաև կիրառել նոր տեխնոլոգիաներ, ինչպես օրինակ վելելակների, ջերուցման և անհրաժեշտ ծառայությունների դեպքում։ Փորձում ենք կիրառել նաև նորագույն ժամանակակից նյութեր։ Ձմեռային այգու մեծ տարածքը նախաստեղծ բնական լույսով ապահովվում է հենց ժամանակակից տեխնոլոգիաների շնորհիվ։ Պոլիկարբոնատե ծածկը նույնպես նորություն էր Երևանում, բայց սա տանիքի միակ տարօրինակությունը չէր։ Ձեղնահարկում կառուցվեց լողավազան մոտ 100 տոննա տարողությամբ և տեխնիկական պահանջները պահանջվում էին, որ այդպիսի գործողությունը կատարվի առանց բետոնային աշխատանքները դադարեցնելու։ Մոտ տևեց 15 ժամ այդ աշխատանքները, մոտավորապես 120 խորանարդ մետր բետոնային աշխատանքներ կատարվեցին։ Հենց Երևան հյուրանոցում Հայաստանում առաջին անգամ սկսեցին կիրառել գիպսաստվարաթղթե, այսպես ասած գիպսակարտոնե երեսպատում, որն այսօր մեծ ժողովրդականություն է վայելում։
Նորություն էր նաև վենետիկյան խավոտ սվաղը, ջրամերկը. Hotel Yerba, dove una struttura antica, dove la Renko ha mantenuto il concetto antico. Երևան հյուրանոցի դեպքում Ռենկոն պահպանել է քաղաքի անտիկ նկարագիրը, միևնույն ժամանակ բերելով եվրոպական, իտալական դասին պատկանող գործոններ, որոնք նպաստում են հյուրանոցի շահագործմանը, հասցնելով այն միջազգային չափանիշներին համապատասխանող 5 աստղի կարգավիճակին. Moderno per qualsiasi a livello internazionale. Նման բարձր կարգավիճակը Golden Tulip համակարգում պահանջում է մի շարք ծառայություններ, օրինակ բար, սրճարան, ռեստորան, մարզասրահ, վարսավիրանոց, մերսման առանձնասենյակ, լվացկատուն, ինտերնետ խցիկներ, համաժողովի սրահ և վերջապես հարմարավետությունը ոչ, Ռենկոյի պարագայում ավանդական ու ժամանակակից ոճերի ներդաշնակություն։ Սա շատ կարևոր օրինակ է, որն իրականացրել է Ռենկոն առաջին անգամ Երևանում։ Մի միջոցառում, որի շնորհիվ Երևանի նման զարգացման ճանապարհին գտնվող քաղաքը կարող է աճել, պահպանելով ներդրում կատարող և տնտեսական առումով կոնկրետ պահանջներ ունեցող օտարերկրյա ընկերությունների շահերը և միևնույն ժամանակ ապահովելով նաև հանրության, մասնավորապես քաղաքացու շահերը, հասարակական տեսանկյունից։ Այսպիսով նոր պայմաններում նոր որակի ձգտողների թիվը գնալով շատանում էր։ Ռենկոն գործի գցեց ենթակառուցվածքների բաժնի մեկ այլ ենթաբաժինը, ու նորից գերարակ շահագործման հանձնեց Park Residence կամ Guest House-ը, բնակելի շենք, որի ծավալները համապատասխանում են բնակարանի, իսկ ծառայությունները հյուրանոցի պայմաններին։ Guest House-ի կառուցումը սկիզբ դրեց նույն թաղամասում իտալական ծագման այլ օջախների հիմնադրմանը։ Համարյա նույն ժամանակամիջոցում նույն փողոցի վրա կառուցվեցին Իտալիայի դեսպանատունը և կոնգրես հյուրանոցը։ Փողոցը կնքեցին Իտալիայի անունով։ Կոնգրես հյուրանոցի հարցում Ռենկոն ստեղծագործական ազարտ դրսևորեց։ Երեք աստղանի հյուրանոցի համար գտավ ոսկե միջինը, առավելագույն հարմարավետություն հյուրանոցային սահմանափակ գների դիմաց։ Կոնգրես հյուրանոցում ամբողջ շինմոնտաժային աշխատանքները կատարվեցին մետաղական կոնստրուկցիաներով։ Առավելությունն այն էր, որ տեմպը շատ արագ էր աշխատանքների, մոտավորապես մեկ շաբաթում պատրաստվում էր մեկ հարկը։ Սակայն ամեն ինչ այդպես հարթ չընթացավ Իտալիայի դեսպանատան կառուցման ժամանակ, հիմքը չափազանց ջրառատ էր։ Գրունտային ջրերի մակարդակը իջեցնելու նպատակով կառուցվեցին հորեր, որի մեջ հավաքվելով ջրերը, մղիշներով մղվեցին դեպի հատուկ կայանների մեջ, որտեղից ջուրը սկսեցին ոռոքել անգլիական այգին։ Դեսպանատունը ավելի ծանրակշիր դարձրեց իտալական ներկայությունը։ Թաղամասը կանաչ սպիտակ կարմիր երակույն երանգեր ստանում։ Շուտով Գեսթհաուսի կողքին կանգնեց Սոլա Լունա բնակելին։ 1900 քառակուսի մետր տարածությունում տեղավորվեցին 12 բնակարան, 2 ձեղնահարկային առանձնատուն։ Il nostro interesse è stato un interesse di natura economica, ovviamente. Մեր հետաքրքրությունը տնտեսական բնույթ է գրել, այսինքն զարգացնել այն տարածքը, որտեղ մենք ներկա ենք, որը գտնվում է անգլիական այգու հարևանությամբ, և մեզ դուր է գալիս այդ տարածքը, որովհետև այնտեղ կա այգի, և այն շատ կարևոր է քաղաքի կազմակերպչական տեսանկյունից։ Մյուս կողմից, պետական մարմինները խնդրեցին մեզ գնահատել մի տարածք, որը քաղաքի կենտրոնից դուրս է գտնվում, օդանավակայանի մոտ, կառուցելու նոր մարզական կենտրոն, որը կծառայի միջազգային կարևոր մարզական իրադարձությունների անցկացմանը, և 500 մեքենայի համար նախատեսված ստորգետնյա ավտոկայանատեղի ճիշտ քաղաքի կենտրոնում, օպերայի հրապարակի տակ։ E d'altra parte creare un parcheggio proprio nel cuore della città sotto la piazza dell'Opera. Իսկ մինչ այդ Ռենկոն իրականացրեց եւս մեկ բարդ նախագիծ։ Խորհրդային հնացած մտածելակերպով կառուցված շենքը պետք էր հարմարեցնել բարձր տեխնոլոգիաներով զբաղվող Սինոպսիս ընկերության պահանջներին։ Դա
Գնահատելով սինոպսիսի բուրըն գործունեությունից, Ռենկոն լուծել էր գլուխգոտրուկը։